Հարգելի դիտողներ, միշտ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Խոյ, այսօր ձեզ համար բարդ կլինի հանգստություն պահպանելը և պրովոկացիաների չտրվելը։ Շրջապատողները երբեմն կարծես հատուկ կփորձեն ձեր համբերությունը կամ կհանեն ձեզ հավասարակշռությունից։ Լավ է օրվա առաջին կեսին կարևոր զրույցներ չվարեք։ Երեկոյան մոտ այլ մարդկանց հետ լեզու գտնելը կհեշտանա։ Օրը հրաշալի կլինի կարևոր գործերի համար։ Դրանք կարող են ձեզ համար լրիվ նոր լինել, բայց անհաղթահարելի դժվարություններ ամեն դեպքում չեն առաջանա։ Դուք ոտքի վրա կսովորեք անմիջապես կմտապահեք այն, ինչ կարող է պետք գալ։ Ցուլ, հրաշալի արդյունավետ օր է։ Այն հարմար կլինի օգտակար գործերի եւ ոչ միայն ձեր, այլև ուրիշների համար կարևոր հարցերը լուծելու համար։ Դուք առանց երկար մտածելու օգնության կհասնեք նրանց, ովքեր դրա կարիքն ունեն, եւ շրջապատողները կգնահատեն դա։ Կարող եք նախաձեռնող լինել, կիսվել աշխատանքի կամ բիզնեսի հետ կապված գաղափարներով։ Ձեզ կաջակցեն։ Գումարի վերաբերվող բոլոր հարցերում արժե հույս դնել ինտուիցիայի վրա, այն հուսախաբ չի անի։ Հավանական են հաջող գնումներ, շահավետ գործարքներ։ Երեկոյան լավ է ապագայի ծրագրեր կառուցեք։ Դուք ճիշտ գնահատեք եւ ձեր ուժերը եւ ստեղծված իրավիճակը։ Այդ իսկ պատճառով կարող եք իրագործել այն ամենը, ինչ մտածել եք։ Երկվորյակներ, հաճելի հանգիստ օր է, որը միանման լավը կլինի եւ առօրյագործերի եւ լրիվ նորերի համար։ Դուք ոչ մի տեղ չեք շտապի։ Ամեն քայլը կմտածեք, այդ իսկ պատճառով սխալներ չեք անի եւ հակասական արարքներ չեք գործի։ Հեշտությամբ ընդհանուր լեզու կգտնեք շրջապատողների հետ եւ կարեւոր չէ թե ինչքան վաղուց եք ծանոթ։ Կարող եք տան համար պիտանի իրեր գնել։ Դուք ընտրության հարցում չեք սխալվի։ Մի քանի տարբերակ կհամեմատեք եւ կգտնեք լավագույնը։ Այսօրվա գնումները երկար ժամանակ ուրախացնեն եւ ձեզ եւ ձեր մտերիմներին։ Հավանական են ոչ մեծ դրական մուտքեր։ Խեցգետին շտապելու կարիք չկա։ Սա այն օրը չէ, երբ կարելի է արագ կարևոր հաղթանակ տոնել կամ գլուխ հանել բարդ գործից։ Անհրաժեշտ արդյունքի հասնելու համար ժամանակ է պետք, այնպես որ համբերությամբ զինվեք։ Լավ է հույս դնեք սեփական ուժերի վրա։ Օգնություն չսպասեք նրանցից, ովքեր խոստացել են այն։ Իրադարձությունների անհաջող ընթացքը կարող է խանգարել ձեզ համախոհներին պահել իրենց խոստումը։ Կուրախացնեն մտերիմների հետ շփումները։ Ընկերների հետ հանդիպումներն էլ կբարձրացնեն տրամադրությունը։ Անսովոր վայրերում լինելու, հետաքրքիր բաներ իմանալու հնարավորություն կլինի։ Չի բացառվում նոր ինֆորմացիա ստանալով փոխեք ձեր ծրագրերը։ Առյուծ, օրվա սկզբին հնարավոր են փոքրիկ տհաճություններ եւ թյուրիմացություններ։ Անհանգստության լուրջ պատճառներ չկան, բայց տրամադրությունը կարող է երկար ժամանակով փչանալ։ Դրական միտումների ազդեցությունը արագ ուժեղանա, ուրախության համար առիթներն էլ կշատանա։ Օրվա կեսը հրաշալի նորություններ եւ գրավիչ առաջարկներ կբերի։ Երեկոն հարմար ժամանակ կլինի տնային գործերի համար։ Դրանք հոգնեցնող եւ ձանձրալի չեն լինի։ Դուք դրանցով հաճույքով կզբաղվեք։ Մտերիմները հաճույքով կօգնեն, միաժամանակ կհաջողվի քննարկել բոլորի համար կարևոր հարցերը կամ պայմանավորվել ընդհանուր ծրագրերի մասին։ Գույս, բարենպաստ օրը ոչ միայն ձեր, այլև ձեր շրջապատողների համար։ Դուք ունակ կլինեք հասնել նրան, ինչն առաջ համարյա անհնար էր թվում։ Աստղերի աջակցության շնորհիվ կհաջողվի լուծել աշխատանքի եւ բիզնեսի հետ կապված կարևոր հարցերը։ Ձեր մասնագիտական հաղթանակները աննկատ չեն մնա։ Դրանց վրա ուշադրություն կդարձնեն մարդիկ, որոնցից շատ բան է կախված։ Բայց հանգստի համար էլ օրը հարմար կլինի։ Եթե պայմանները փոխելու, նոր վայրում լինելու, միապաղաղությունից շեղվելու հնարավորություն ունեք, արժե հենց այդպես էլ վարվել։ Մտերիմները հաճույքով ուղևորությունների ժամանակ ընկերակցեն ձեզ։ Կշեռք, անհանգիստ օր է, ծրագրերին հետևելը բարդ կլինի, անընդհատ ինչ-որ անսպասելի բան տեղի կունենա։ Նոր ինֆորմացիա կստանաք, հետաքրքիր առաջարկների պակաս էլ չի լինի, բայց դուք կհիշեք ձեր կարևոր նպատակների մասին եւ կհասնեք դրանց անկախ նրանից, թե ինչպես կդասավորվեն պայմանները։ Ընկերները եւ հին ծանոթները պատրաստ կլինեն շատ հարցերում օգնել, բայց դուք պիտի հստակ բացատրեք նրանց, թե ինչ է պետք անել։ Բարդ կլինի առաջնահերթությունները ճիշտ դնելը, որոշելը, թե ինչի վրա պետք է կենտրոնանալ հիմա, իսկ ինչը կսպասի։ Արժե լսել ինտուիցիային, իսկ ահա խորհուրդների ուշադրություն դարձնել պետք չէ։ Դրանք հազիվ թե պիտանի լինեն։ Կարիճ, աստղերի աջակցության շնորհիվ դուք շատ նույնիսկ բարդ գործերում հաջողության կհասնեք։ Լուրջ մոտեցումը թույլ կտա խուսափել սխալներից, իսկ համառությունը կօգնի սկսածն ավարտին հասցնել, նույնիսկ եթե պայմանները այնքան էլ հաջող չդասավորվեն։ Հին համախոհների վրա ամեն հարցում կարող եք հույս դնել, իսկ նորերի հետ արժե ուշադիր լինել։ Նրանք միշտ չէ, որ միշտ կհասկանան, թե ինչ է պահանջվում։ Օրը հրաշալի կլինի ընկերների եւ մյուս մտերիմների հետ շփվելու համար։ Հրաշալի կանցնեն իմպրովիզացված երեկույթները, ընտանեկան տոնները, որոնք հաճույքով կկազմակերպեք։ Աղեղնավոր, չարժե կյանքը արմատապես փոխել, նույնիսկ եթե շատ ուզենաք։ Այսօր ցանկացած որոշում պետք է կշռադատված լինի, իսկ արարքները եւ խոսքերը ինչպես հարկն է մտածված լինեն։ Պահի ցանկությունների մի տրվեք, հատկապես եթե դրանք հակասում են այն կարևոր նպատակներին, որոնց վաղուց եք ձգտում։ Այսօր ձեզ համար շատ կարևոր կլինի ընկերների կամ մտերիմների աջակցությունը։
Պատմեք նրանց ձեր ապրումների և կասկածների մասին, դուք անպայման և լավ խորհուրդներ և իրական օգնություն կստանաք։ Հնարավոր են դրամական մուտքեր ոչ մեծ անսպասելի և շատ տեղին։ Այդ սեղջյուր, հաճելի շփումների, անսովոր հանդիպումների, հետաքրքիր զրույցների օր է։ Իրենց մասին կարող են հիշեցնել մարդիկ, որոնց վաղուց չեք հանդիպել։ Հաճելի կլինի նորություններով կիսվելը, ծրագրերի մասին զրուցելը։ Հնարավորություն կունենաք վերականգնել հին կապերը, հաշտվել այն մարդկանց հետ, որոնց հետ վիճել եք, բայց այստեղ շատ բան կախված կլինի նրանից, արդյոք դուք նախաձեռնող կլինեք։ Հեշտությամբ օգտակար մի բան կսովորեք։ Արագ կմտապահեք այն ամենը, ինչը կարող է պետք գալ։ Այն, ինչ այսօր կիմանաք, կարող է ազդել ձեր ծրագրերի վրա։ Հուշել դեպի ուր է պետք շարժվել։ Ջրհոս, հրաշալի օր է նախաձեռնող լինելու և վաղուց մտածածն անելու համար։ Հաջող կլինեն իմպրովիզները և համարձակ փորձարկումները։ Ինքնատիպ գաղափարներն էլ կհաջողվի արագ կյանքի կոչել։ Այսօր ձեզ աջակցող մարդկանց հետ արագ ընկերանաք։ Օրը հարմար է ծրագրեր կառուցելու և քննարկելու, մտերիմների հետ պայմանավորվելու համար, թե ինչ եք մոտ ժամանակներս միասին անելու։ Կարող եք զբաղվել ընկերական ուղևորություններ կազմակերպելով, գնել այն ամենը, ինչ պետք է դրանց համար։ Ձկներ, հարմար օր է այն մարդկանց հետ հանդիպելու համար, որոնց վրա կուզենայք լավ տպավորություն թողնել։ Մեծ ջանքեր գործադրելու կարիք չի լինի։ Պարզապես եղեք այն, ինչ կաք։ Հեշտությամբ ընդհանուր լեզու կգտնեք նոր ծանոթների հետ։ Կարող եք ընկերանալ նրանց հետ, ում հետ առաջ միայն աշխատանքային հարաբերությունների մեջ եք։ Հավանական են դրամական մուտքեր, որոնց հույսը չունեք, ինչպես նաև անսպասելի նվերներ։ Որոշ ձկներ կստանան հենց այն, ինչի մասին վաղուց են երազում, բայց մնացածներն էլ գոհ կմնային։ Երեկոն հրաշալի ժամանակ կլինի ընտանեկան գործերը քննարկելու համար։ Եթե վերջին օրերին խնդիրներ եք ունեցել, հիմա կկարողանաք լուծում տալ դրանց։